տարեկան է, ինքը կանսեր ներկայացուցիչ, եվրոպոյտ, սպիտակամորդ, էլ ինչ նշան։ Չնայած, ինչ տարբերություն։ Ինչով եմ լավը կամ վատը քեզնից։ Իսկ ով է որոշել լավի ու վատի սահմանները։ Ես, դու, մենք, հենց մենք ենք որոշում մեր շրջանակների մեջ դնում։ Միթե չենք կարող ապրել առանց սահմանապակումների, կարծրատիպերի, դատապարտել խտրականությունն ու անհավասարությունը։ Կարող ենք, չկա մի բան, որ ինձ քեզնից բարձր դարձնի, կամ քեզ ինձնից։ Մենք հավասար ենք, մենք մարդ ենք։ Գուցե տարբեր ենք, բայց դա լավ է։ Չէ՞ որ հենց դա ինձ անհատականացնում և հյուրահատուկ դարձնում։ Այնուհանդերձ, ես զգում եմ նույն ցավը, ինչ դու, ուրախանում եմ այնպես, ինչպես դու։ Ուրեմն ինչու չդադարել առաջնորդվել արտաքին հատկանիշներով։ Ինչու չդադարել ծաղրել, ստորացնել, մատնացույց անել, ցավ պատճառել միմյանց։ Բավական է։ Արդեն ժամանակն է։ Ժամանակն է վերացնելու անհանդուրժողականությունը, գնահատելու բազմազանությունը, հարգելու յուրաքանչյուրի անհատականությունն ու յուրօրինակությունը։ Ես, դու, եթե ոչ մենք ու հիմա, ապա ով և երբ կվերացնի խտրականությունը։